Վերադառնանք մեզ մոտ, դասավանդիր Հայաստանում, դասավանդիր Հայաստանի ապագայի համար։ Երիտասարդ մասնագետները երկու տարով կարող են դառնալ ուսուցիչ Հայաստանի որևէ մարզում և իրենց գիտելիքներն ու հմտությունները փոխանցել դպրոցականներին։ Այսպես և երիտասարդներն են փորձ ձեռք բերում և աշակերտներն են շփվում իրենց մոտ նոր խոսքով ու մեթոդիկայով եկած ուսուցիչների հետ։ Նախորդ տարվանից ծրագրով արդեն 14 ուսուցիչ մարզերում դասավանդում է։ Ծրագիրն այժմ ընդլայնվում է, այս տարի աշխատանքի է անցնելու 33 մասնագետ տարբեր առարկաներից։ Ճիշտ եւ ճիշտ բանակ զորակոչվելու նման այս սեպտեմբերին 33 երիտասարդ մասնագետներ կմեկնեն դասավանդելու այն մարզերում, որտեղ ուսուց չի պակաս կա։ Նրանք այդ առաքելությամբ կաշխատեն եւ կապրեն 2 տարի։ Դասավանդիր Հայաստան ծրագիրը ընտրում է հատկապես այն մարզերն ու դպրոցները, որտեղ կան ուսուցիչների թափուր հաստիկներ։ Երևանից բացի բոլոր համայնքներում թափուր հաստիկներ կան, բայց հատկապես խնդիր է օտար լեզուների մասնագետների պակասը։ Շատ ունենք ռուսերենի եւ անգլերենի, ռուսերենի մասնագետների դիֆիցիտ, նաև մաթեմատիկա, ֆիզկուլտուրա։ Teach for Armenian ուսուցիչներին ընտրում է Հայաստանի համալսարանից ու Սփյուռքից։ Ընտրությունը կատարվում է 3 փուլով հայտադիմումներով, հեռախոսային հարցազրույցով ու գնահատման կենտրոնում 1 օր շփումով։ Մասնագիտական ու տարիքային սահմանափակում չկա։ Եվ մենք նայում ենք, տեսնենք, թե ովքեր են այն մարդիկ, ովքեր որ բաց են նոր բաներ սովորելու, բաց են նոր մեթոդիկա ընդունելու, եւ մենք մնացած ջանքը կատարում ենք, որպեսզի կարողանանք իրենց հղկենք եւ տալ այն հմտությունները, որոնք պետք են, որ իրենք հաջողության հասնեն։ Ընտրությունից հետո կամավորներն անցնում են ամառային ինտենսիվ դասընթաց եւ ըստ կարիքների մեկնում մարզեր։ Մասնագետներին ընտրում են ըստ դպրոցների թափուր հաստիկների։ UCL համալսարանի ուսանող Աչիկ Չուխաջյանը Կալիֆոռնիայից է Հայաստանը եկել Լորիում պատմություն ու հայոց պատմություն դասավանդելու համար։ Ես Լորի շատ չեմ եղել, ուղղակի գիտեմ, որ պետք է բավական Թումանյան գարտամ, որ բարբարին բաժվեմ։ Նախորդ տարի այս ծրագրի միջոցով մարզերը մեկնել 14 ուսուցիչ։ Հենց այս ծրագրով նախորդ տարի Երևանաբնակ Գոհար Սաֆարյանը հայտնվեց Լորիի ու Ռուտ գյուղում։ Որտեւ Լորվա մարզում եղել է կյանքումս երևի մի 2 անգամ մի քանի ժամով, առավել եւս Ռուտ գյուղի տեղադրությունը միայն քարտեզի վրա գիտեի։ Ծրագիրը ֆինանսավորում է Ռուբեն Վարդանյանի եւ նրա կնոջ Վերոնիկա Զոնաբենդի հիմնադրած Աշխարհի դպրոցներ Հայաստան հիմնադրամը։ Վերոնիկա Զոնաբենդիի կարծիքով ծրագրի իրական արդյունքը տեսնելու համար անհրաժեշտ է առնվազն 5 տարի սպասել։ Միացյալ Նահանգներում այսպիսի ծրագրի արդյունքը երևաց 10 տարի հետո, դրա համար պետք է զինվենք համբերությամբ, բայց երեխաների ռեակցիան ես տեսել եմ անցած տարի, երբ ամառային արձակուրդներին տապին եկել էին մաթեմատիկայի ու հայոց լեզվի դասին, ու իրենց հետ բերել նաև իրենց քույրերին ու եղբայրներին։ Դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամը ծրագրերն իրականացնում է գործակցելով կրթության նախարարության եւ մարզպետարանների հետ։ Կրթության նախարարը նախորդ տարվա արդյունքը տպավորիչ է համարում եւ հույս ունի, որ ծրագիրը կարող է ավելի մասշտաբային դառնալ։ Մեզ մոտ սկսվում է մի շարժում, որը իր խորքի մեջ շատ ուժեղ հենք ունի։ Հենքը դա մեր ժողովրդի նվիրվածությանն է, կրթությանը, եւ մեր սերնդի, հաջորդ սերնդի, որը գալու է, երիտասարդ սերնդի դասերակելու պատրաստակամություն։ Teach for Armenia ծրագրի մասնակիցները դպրոցներում դասավանդում են հանրակրթական ծրագրով նախատեսված բոլոր առարկաները, հատկապես ճշգրիտ գիտություններ, բնագիտական առարկաներ եւ օտար լեզուներ։ Նպատակն է տարածել առաջադեմ մոտեցումներ, որոնք երկարաժամկետ հեռանկարում կդառնան սոցիալական փոփոխությունների կատալիզատոր։